Արցախի խորհրդարանը անվստահության դեղին քարտ է ցույց տվել Հայաստանի վարչապետին։ Փորձագետներն այսպես են բացատրում Արցախի ցնչած հայտարարությունը, որ ոչ ոք իրավունք չունի խաղաղության պատրվակով իջեցնել իրենց կարգավիճակի նշաձողը, ինչպես առաջարկել էր Փաշինյանը։ Այդ չի կարող նման ձևակերպումից հետո պաշտոնավորել, վստահեմ չի պաշտոնավորելու։ Կառավարության ղեկավարից սկսած պետք է պատասխանատվության ենթարկվեն այն պաշտոնյաները, որ վնասել են երկրի անվտանգությունը։ Հայաստանի նախկին օմբուդսմեն Արման Թաթոյանն է հայտարարել։ Նա պաշտոնավարման ժամանակ էլ պնդում էր, պաշտոնյաներ կան, որ անպատասխանատու հայտարարություններ են անում։ Առանց Շուշիի հնարավոր չէր պատերազմ կանգնեցնել կամ կանխել։ Վարչապետի գաղափարները Արցախում բառ առ բառ վերլուծել են, վստահեցնում է նախկին խորհրդարանական Արման Աբովյանը։ Նա այսօր է Արցախից վերադարձել։ Հայկական ուրակարգի շուրջ հավաքվածներին պատմում է արցախցի մի կնոջ ու իր զրույցից. Ասացին, թողնիկս սովորում է Երևանում, ասաց, բայց ելույթից հետո որոշել է վերադառնալ, այսինքն ասում է ինքը ինստիտուտը թողումը հետա գալիս Արցախ, որովհետև ասում եմ մեզ համար երեկվա հայտարարությունը հավասարազոր էր, դե տենց մեկնաբանեց, որ փաստացին ու պատերազմ են հայտարարել։ Ասում է արցախցին զարմացած է Փաշինյանի ակնարկից, թե իրենք Ադրբեջանի դրոշի տակ կարող են ապրել։ Վարչապետի ելույթում նաև հակառուսական քարոզ են նկատել փորձագետները։ Փարուխի մասին հիշելով Փաշինյանը ասաց, թե հիմա կտոր-կտոր ենք հանձնում Արցախը, ակնարկելով խաղապահների անգործության մասին։ Եթե այն ելույթը, որ ունեցավ Փաշինյանը, եթե դա աստված չան իրականացնի, Հայաստանը դառնալու է հակառուսական խոշոր պլացդարմ։ Փորձագետները կարծում են, որ իշխանությանն անվստահություն հայտնելու գործընթացը սկսել է Արցախը, Հայաստանը պետք է շարունակողը լինի։ Աննա Հովանեսյան, Անի Խանդիլյան, Հայլուր։